Vitamina Kumbi Hamirga Intragrera, Peter Varini, Moskva, Surikov Holi Voske Hamirgasra, Peter Varita Snerekin Yeftas Nehingin, Amuna, Glendale Beyond the Stars Hamirgasra. He was bad yesterday. Anna soon eat something and half all night. Peter Varitas në qorsin, Bërbanki Arbat Banket Hall, Valentine's Day-a vitamin e kumbihet. Tomseri Hamaç Zangaharek, Rusa Stanun, ut 925, ut 822, 55, 55. Amënum ut mekut, 484, 55, 55. Kam e celek, www.starsgëcikart.com, jef www.itsmysit.com. Եվ այսպես պատկերացնենք, որ երկու հոգի հավատացել են, որ դեկտեմբերի 21-ին լինելու աշխարհի վերջը, նոր համար ենք ձեզ ներկայացնում, զույգ, ընտանիք, մարդ ու կին, որոնք վերջի ժամերին եկել են ռեստորան. Գնացինք. Կյանքը սարի, արի կյանք ժան, արի. Արի նստիր, կյանքը... Եսի սիրունա. Ա, սիրունա, չէ, են որ հիշում ես, են որ ասում է իմ հետս եկել ենք հիմա ամենաթանգ մեր քաղաքի, ամենաթանգ են թվայզն ռեստորանը, են որ ասում էր է, արի գնանք, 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 որ ասում էր է, ես էլ որ ասում էի, չէ, աշխարհի վերջը հոչի. Հիմա ոնց որ եկել ենք, էլի արդեն։ Բա ոնց հեղավոր եք անկյանք։ Դե աշխարհի վերջն է, էլի արդեն ոնց որ, հեսա մի քանի ժամից, դրա համար հեսա նայ մարդը ինչ անում, լը աֆիցանց։ Լարի, հենց մեզ մենյու բերում եք որոշ ենք, աբր։ Ի՞նչ մենյու։ Երկու ժամից աշխարհի վերջը դուք մենյու եք ուզում, կողքնյան փակել եմ ուզում եմ մի քիչ մասին մտածեմ։ Ես էլ եմ մարդ, թողեք մի քիչ ես իմ մտքերով մնամ, իմ հոգու հետ մնամ մի քիչ, միայնակ մնամ, աշխարհի վերջն է սա։ Գլես $100 վեգան։ Խնդրեմ ասեք, ինչ եք ուզում։ Ուրեմն նայ մեզ ինչ ես բերում, բերում ես ուրեմն բան, կանյակ, Հենսի… Իքսո։ Չէ, ավելի մեծ, XXL. XXL, լավ. 5 շիշ Հենսի XXL ես բերում, ընդե վրից արդեն երկու ամսեկան ասետրինայի դոշի քթից քյաբաբ. Քյաբաբ, լավ. Ընդե ասենք բանը, օդի մեջ պահած մեծսրած հորթի մատեր, դաժե ես կասի մենակ ճկուտները թողնի, ավելին նուր։ Ճկուտներ, ճկուտներ։ Ու մեկ էլ բան ես բերում, ուրեմն ջայլամի, ձախ ոտի ես փաչի մսից ղաուրմա ապը։ Լավ, ուրիշ իշոր բան էլի։ Լսի կյանք, մի բան ասեմ, որ ավելի շուտ լինի, ուզում ես թող պամիդորով ձվածեղ բերի, ավելին ասեմ, որ ավելի շուտ լինի, թող տոմատիսով բերի, վրեն ձուջ արդած։ Ճիշտ ասում, համեցուն շատ լավ է ձայնի համար, ես աշխարհի վերջն է կգորակ, help, help! Լավ, ոշո մլը մեր է ձվածեղը, բեր մի փչացրա մեր տրամադրությունը, կյանք ես, կյանի որ ես է շուտով աշխարհի վերջն է, արի մի քիչ իրար հետ անկեղծ լնենք, էլ ինչքան հնարավոր է, իրար հետ անկեղծ բան չմնաց, ես է, մետ ինձ ասա, դու ինձ դավաճանը լս, ես կամ վախտ։ Ես? Լսի ինչի տեղ ես ինձ դրել։ Հո ես ապուս չեմ, որ քեզ ասեմ դավաճանել եմ, թե չէ։ Իսկ դու ինձ։ Եթե տենցա, ուրեմն ես քեզ դավաճանել եմ լիքը, լիքան լիքը։ Ոնց լիք մազերիս չափ, 185,200 հատ դավաճանել եմ։ Յախք, փրչոտ։ Փրչոտը աղբերը տա։ Քվորես չկպնես։ Քրոջես բան չասես։ Երեխի։ Այդքան արել ա քո համար։ Ինչ արե իմ համար։ Ինչ ամուսնացել եք, մեր տուն չի եկել։ Իլակ չէ քո էշ աղբերը։ Ոնց էշ աղբերը, ոնց էշ, աղբերս բխի ա էշ, որ մեր տան վեշերը մեշկի վրա 200 կիլոմետր տարավ դրա համար ա էշ։ Դե որ փողոցից $50,000 կտավ հետ տարավ տվեց պոլիսին դրա համար է էշ։ Ինչի համար է էշ։ Ինչի համար է էշ։ Համել ես արդեն վստահ եմ, որ դու մեր հարևան Վաղոյի կնոջ հետ ինձ դավաճանել ես։ Ահա։
Բա ինչ իմացար։ Հազվել ֆանտազիատ այդքան հերիքեր էլ է։ Լավ կյանքս, լավ կյանքս։ Ինչ ենք դրե իրար հետ վիճում ենք։ Արի չվիճենք, արի քանի որ աշխարի վերջն է, այս ամեն ինչ վերանալու է, ինչ ենք դրե իրար հետ վիճում քո էշ աղբոր պատճառով։ Ես առաջարկում եմ հիշել մեր լավ օրերը, օրինակ հիշենք մեր մեղրամիսը։ Ես դդմաշեն գյուղը չեմ ուզում հիշեմ։ Խի որ այն որ մութեր սենյակները խառնեցիր ուրիշ սենյակ մտար։ Հա։ Հա։ Այն որ շշկրել էիր կովիներ կթում։ Դե մութեր, արում էդ լավ բաներ հիշենք էլ է։ Արի լավ բաներ հիշենք։ Հիշում ես որ գնացել էինք Դիսնեյլենդ։ Դիսնիլինդ։ Դիսնի, տենց են ենց։ Հա։ Դիսնիլինդ։ Հիշում ես որ նկարվում էինք։ Հա, հիշում եմ կենթանիների։ Հա, կենթանիների նկարում էինք, որ շրեկի մեջ էջնել եկավ աղբորը թե նկարվեց։ Ինչ որ մի հարազատ բան էր զգում էլի ոնց էր։ Կներեք։ Կներեք, ծվածեղ չունենք, դրա համար գորտի խաշլամա եմ ձեզ վերել։ Ոչինչ կլինի։ Գորտի խաշլամա։ Բայց խաշլամա չեմ ուզում։ Դե կեր լավ աշխարի վերջն է, կեր։ Լա։ Էս ինչ է սանում, արա։ Ես ի՞նչ անում։ Ես ի՞նչ ես անում, արա։ Հալավ կյանք աշխարի վերջնա, ինչ ուզմա թանի։ Ոնց աշխարի what is tiger? What is tiger? Արա, այսով արա, այսը կճպսնեմ աշկդ կթափի արա, այսի վա։ Գժվել ես, դավայ։ Դու մենակ զանգի։ Կզանգ։ Լավ կյանքս աշխարի վերջնա, ինչ ուզում ենք անում ենք, դու էլ ինչ ուզում ես արա։ Հա։ Հա։ Բայց ինչ ուզեմ կարամ անեմ հիմա։ Ինչ ուզես կարաս անես։ Դելը կանի զանգեմ հենց Իտալիայի վարչապետին, հենց ստասի զանգեմ, հենց սպասնի։ Ալո։ Իտալիայի վարչապետն է։ Հա։ Ուրեմն մեր Ալլավերդու մակարոնները հազար գլուխ ձերնից լավն են։ Հենց սպասի զանգեմ հենց Կորեայի պրեզիդենտին։ Ալյո, Կորեայի պրեզիդենտն է, ինչ կա չկա ձերը Չինաստանում։ Ա, ես ինչ իմանամ, Սաղաթ Միձևի է քուրսը։ Օպա Գանգնամ Սթայլը։ Հենց սպասի զանգեմ Հայաստան մեր նախագահին։ Ալյո, պարոն նախագահ, ո՞նց եք, ձեզ շատ հարգում սիրում ենք, շատ շնորհակալ ենք, որ դուք մեր նախագահն եք, շնորհակալ ենք։ Բայց խի տենց իր այդ խոսացի, որ… Դե մարդ ես, բա որ աշխարի վերջը չեղավ կյանք, բա որ աշխարի վերջը չեղավ։ Սիրելի հանդիսատես, սիրելի հյուրեր, սիրելի հեռուստադիտող, այսօրվա մեր հաղորդումը մոտեցավ իր դրամաբանական ավարտին։ Կհանդիպենք մյուս անգամ հաջորդ շաբաթ Շանթի եթերում։ Շնորհակալություն շատ բոլորիցս։ Եթերում Վիտամին Ակումբ է։